Esa
հարգելի հետևորդներ, այս տեղ ժաման ես նաև լորու մարզպետ Արամ Խաչատրյանը։ Իշխանություններին վարչական ռեսուրսը կիրառելու մեջ, հա? Այստեղ աշխատակիցներ տեսանք, որ աշխատանքի ժամին են այնուամենայնիվ գնացել։ Սա ո՞նց է մեկնաբանում, որտեղ հենց ձեր իշխանությունը նաև նախկիններին մեղադրում էր վարչական ռեսուրսը օգտագործելու համար։ Տեսեք, ես նորից պիտի պետքենեմ, պետքենեմ, ասեմ, որ նման Չին հարցը նաև մեդիապորտ Telegram-ի անալիքում հայտնվեց նաև հարցազրույց կոնկրետ ձեր խորհրդականի հետ, ումից որ ճիշտ ման փորձեր էր արվում կամ չեն կարող մեկնաբանել, այնուամենայնիվ տեսանյութ էր տարածված, թե կոնկրետ ովքեր են, և ձեր խորհրդականն ասում էր, որ դպրոցների հետ է աշխատում, իսկ դպրոցներում այս պահին նաև դասարաններ են, իսկ մարդիկ գնում են, սա ոնց կմեկնաբանեք և վարչականի երկու հոգու կգնացնեք Հայաստանի Հանրապետություն ազատ տեղաշարժվելու, ինչ վերաբերում է այդ հայտնի ծանրագրությանը, Արմեն Հարությունյանը մեր քաղաքական թիմի անդամ է և մարդիկ երել է Իսկ այս ավտոբուսների ֆինանսական հարցով արդյոք ձեր ո՞ր
քանի որ ցային մեքենան է, որ դա բանաձորիչ չէ, բանաձորիչն ու նման տեխնիկա։ Ոստամուշ կարող է հավաքել եք։ Այսինքն դուք նման հարց չեք լուծում։ Ան Խաչատրյան, հայտի ռեսուրս ունեք։ Այդ հարցազրույցի մեջ, դարձյալ այդ հարցազրույցի մեջ, նաև գյուղապետերի մասով է խոսք գնում։ Գյուղապետերն ասել ոչ մի ազդեցություն չունեն, ասել գյուղապետերը չեն նախաձեռնում, թե սա էլ է բարեկամքի դրսևորում եւ ցանկություն։ Սա էլ է բարեկամքի դրսևորում եւ ցանկություն, ես դա ստացում եմ, որ նորից պիտի կրկնեմ, որ ոչ մի պարտադրան, ոչ մի ճնշում նման բան ոչ չունի 2018 թվականի դասական։ Ինչ համ ձեր քաղաքական թիմը բախումների ծուսափելու համար հնարավոր բախումների մասին են շատ խոսում եւ հուճակած է։ Հիշատի օրը նորից հավաքի գալին ես դիմալ դինել ես կանխատեսել եմ որ դիտի բախումներ ունի, բայց բախումը տեղի չի ունեցել։ Հիմա էլ ես հստակ մեկ ամեն ինչ պետք է ունենք որ հիմա որն է ձեր ու նաեւ լորեցիների շարժվելու նպատակը դեպի հայահավաք մարտի մեջի դեպքերից հետո դուք եք եկել պաշտպանության նախարարություն։ Այ այսօր ինչ կասեք նրա մասին։ Դուք ժողովրդի կողքին եք, թե ժողովրդի դեմ եք, թե ՊՆ-ի կողքին եք, թե ՊՆ-ի դեմ եք։ Այս ժամանակին լինելով ժողովուրդ։ Մենք ժողովրդի կողքին ենք, մենք բանակի կողքին ենք։ Եվ դա չի քննարկվում։ Այդուք մի քանի օր առաջ ծորամասի տարածքում էիք, ցանկացած հարցազրույց տակ։ Ինչքանով ճիշտ քաղաքացիական համազգեստով եւ վերևը դժլատով լինել։ Այն մենակ չէ որ մրցում էիք կամ ինչ-որ մեկ հարց ես տվել։ Գոնե դուք պետք է հաստատեք այդ հաստը, այդ օրը ցուրտ է եւ ես չեմ մրցում։ Դուք տակ եք հակումած, ես էլ։ Բայց ինչ նպատակով էիք գնացել հենց օր ամսի։ Իմ ընկերների տեսակցել։ Այո, շատ շուտ եք դերթաց ծավալել։ Այսինքն դա այդտեղ շատ արագ փոփոխության է ենթարկվել անձնակազմը։ Այս այլ ընկերները, նախկին ընկերները, թե այսօրվա, որ դուք իշխանավոր եք, այսօրվա ընկերները։ Ոչ, նախկին ընկերներն են, ներկա ընկերներն են։ Բոլորն են մեր ընկերներն են, եւ ես պիտի դերակացնեմ, որ նաեւ որ Գենշտաբի ղեկավարությունը չի տիրապետում եւ ես համոզված եմ ինչպես հիմա չի դիապետում իրավիճակին չի դիապետել նաեւ պատերազմի ժամանակահատվածում արդեն դրանում համոզվում ենք եւ չմտնելով իրավական դաշտ իրենք պետք է պատասխան տան ժողովրդի առջեւ։ Այս դուք ասում եք որ դուք չեք օգտագործել ձեր ռեսուրսները, ինչքանով կփաստեք մանավանդ այն տեսնելով որ դպրոցները այսօր անձնակազմը պետական ստրուկտուրայի աշխատողների մեծ մասը էստեղ է։ Տեսեք, գաղտնիք չէ որ ես հրապարակ ենքում կկանգնես մի նկարել իմ հետ, սա առանձին է։ Լավ, այդ դեպքում մի հատ հաստամ գնամ, տեսեք կարելի։ Գաղտնիք չէ որ ես հրապարակային ոչ եմ արել օրենքների եւ հայրենակիցների մասնակցել Ոչ, ոչ։ Այս ժամանակ դուք ունեք ներդրումը, որ նա ունի։ Ոչ։ Ժամանակ դուք մտածում եք, որ
Պարոն Խաչատրյան, մեկ հարց եւս, ավտոբուսները արդեն շարժվեցին նորվա ընթացքում, եթե ցանկություն ունեցող լինի նորից միանալ հանրավակին, արդյոք ավտոբուսներ լինելու են մարդկանց տեղափոխման հարցը լուծվելու է, թե սա այս պահին է վերջ։ Ուրեմն բոլորը իրենք են ապահովում իրենց տեղափոխումը, մենք ուղղակի մեր ընկերները կարգավորում են այդ ամենը։ Հա, ըտե։ Հա։ Այո, շատ եմ կարող։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ մենք քիչ առաջ զրուցում էինք Լոռու մարտը Պարոն Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյանը ըստ զրույցում նշեց, որ իրենք գնում են 13 տարի առաջ տեղի ունեցած Մարտիմեկյան դեպքերի զոհերի հիշատակը ավերժացնելու, ինչպես նաև վարչապետի կոչին միանալու համար։